Ողջույն, սիրելի հետևորդներ, ձեզ հետ ինչպես միշտ Մարին է։ Այսօր ես ձեզ ուզում եմ ցույց տալ, թե ինչպես կարող եք արագ և հեշտ գործել կոստյում կամ կուրտկա, այնպես որ ում հետաքրքիր է կարող եք մնալ ինձ հետ։ Ուրեմն, ես այստեղ գծել եմ, ինչպես պետք է գործել նման կոստյում։ Եթե չեք ուզում այսպես իրար վրա գա և մի փոքր էլ ավել այս կողմ, ուրեմն պետք է այստեղ չափսերից մի փոքր կրճատել, նաև վառատնիկը, սա վառատնիկն է մեծ, ես հետո նկար կգտնեմ, կտեղադրեմ նման կոստյումի, որ հասկանաք ինչ կոստյումի մասնախոսքը, այստեղ կարող եք մի քիչ փոքր գործել, վառատնիկը այստեղից կգա ոչ թե այսքան լայն, սա արդեն կախված է թե ինչքան բարձր կգործեք, հիմա, ուրեմն, սա մեջքն է, սրանք դիմացը, կոստյում կամ կուրտկա գործելու համար պարտադիր պետք է վերցնեք մի քանի չափս, ուրեմն, եթե ուզում եք մինչև գոտկատեղ, վերցնում եք գոտկատեղի չափսը, եթե ուզում եք մինչև կոնքիչնի, ուրեմն, վերցնում եք կոնքի չափսը և կոնքի չափսով գործում եք, նույնն էլ կրծքավանդակը, եթե կան մարդիկ, ովքեր ընդհանուր գոտկատեղ կոնք շատ նիհար է, բայց կրծքավանդակը շատ մեծ է, ուրեմն պետք է վերցնեք կրծքավանդակ և այդ նույն չափսով գործեք, ուրեմն գործելու համար, որ վերցնում եք թելը, դուք չգիտեք, թե ինչքան պետք է վերցնեք, ինչքան պետք է գործեք այստեղ, ես այստեղ նշել եմ 18 ուզոր, սա վերաբերվում է շանել գործվածքին, ընդհանուր սա շանելի ձևն է, հա, ես հիմա բացատրում եմ, դուք մեկ ուրիշ ուզորով, հելունով, շուղով ինչպես կարող եք գործել, ուրեմ վերցնում եք թելը, թեկուս հելունով, թեկուս շուղով, վերցնում եք 10 շարք ես կողմ, կամ արդեն շուղով մի փոքր ավել, և բարձրանում եք 10 շարք, այնպես որ եթե այստեղ հավաքել եք 18, պետք է 18 բարձրանաք, քառակուսի ինչ-որ դետալ եք ստանում, լվանում եք այդ դետալը պարտադիր, հետո թողնում եք կտորի վրա կամ թղթի վրա, որպեսի նա չորանա, չորանալուց հետո անպայման սանտիմետրով չափում եք և այստեղ, և այստեղ, նշում եք ձեզ մոտ, թե ձեզ մոտ քառակուսին, ասենք 10 շարքը, հա, 10 շարք էստեղ, 10 շարք վերև, քանի սանտիմ է լինում, ուզ դրա ձեր չափերը բաժանում եք այդ թվին, որպեսի ստանաք քանի օղակ պետք է հավաքեք, սա հելունով է, ու սա մեծ հելունով է, հա, 5-6 ավելի շատ անգամ, որ ինքը 18 ուզոր է, պատկերացրեք ինչքան մեծ է լինում, ու թելն են շատ հաստ, ոտև դա, սա կարող եք կրել, եթե հաստով գործեք և այս համարներով, այս թվերով գործեք, կհակնեք ինձ թվում է, մինչև խորը ձմեռ, անգամ եթե ներսում կարող եք կարել աստար, ձմեռն էլ կարող եք հակնել, եթե բրդյա թելով գործեք, ուրեմն հիմա, ամեն ինչը նշելուց հետո, թելը լվանալուց, նշելուց հետո, ուրեմն, չափերը վերցնում եք, և ըստ ձեր չափսերի, ըստ ձեր խտության, ինչպես եք գործում, բաժանում եք մասերի, հավաքում եք ամբողջը, այսինքն, եթե ձեր գոտկատեղը, կրծքավանդակը, ասենք, 96 է, կամ, ոնց որ սա է, կամ, չգիտեմ, 108, արդեն պետք է դուք բաժանեք մասերի, 108-ը պետք է բաժանեք 2-ի, ստանաք հետևը, միայն հետևը, 102-ի, 54, 54 հետևն եք անում, և այստեղ արդեն բաժանում եք 54-ը եվս 2-ի, 27, 27, այստեղ, ուրեմն, ընդհանուր գործում եք, ամբողջը, այսքն էդ 54-ը, 27-ը, 27-ը իրար գումարած, գործում բարձրանում եք մինչև թևատակ, այսինքն մինչ այդ դուք պետք է թևատակը չափեք, ինչքան եք ուզում թույլ լինի ձեր թևատակը, որ դուք չնեղվեք, սովորաբար այս չափսը մինչև 23 կարող եք,
23 այո, մի փոքր էլ անգամ ավել, որ թևը թույլ լինի։ Եթե ուզում եք keep սիրուն ինչ որ ավելի գարնան աշնանային գործեք, որ այդպես շատ խորը չհակնեք, հա, թեթև տակից մայկաներով կարող եք keep գործել։ Այդ դեպքում արդեն պետք է պարտադիր, թեկուզ որ բլուզը, որ կոստյումը, որ ձեր վրա շատ լավ է, ընդամենը այդ չափում եք ուսից մինչև թևատակ։ Ուրեմն հաստում եք մինչև թևատակ, ամբողջը գործում եք այսպես, միա sense ուղանկյուն է լինելու։ Գործելուց հետո ուրեմն արդեն դուք գիտեք, թե 54-ը, հա, ճիշտ եմ ասում, 54-ը, 27-ը եւ 28-ը, լավ, ասենք իմ թվերով անում, որ չխաչեցում եմ։ Ուրեմն հաստում եք թևատակ, բաժանում եք 3 մասի, այսինքն 96 սանտիմը, 48, 48։ Առանձին այս հատվածը սա չենք գործում, գալիս եք մինչև այստեղ, այստեղից սկսում եք, գալիս եք մինչև այստեղ, պտտվում եք, նորից հետ եք գնում, նորից պտտվում եք, գալիս եք այստեղ, այստեղ պետք է չգործել, գործում եք, սա վերջացնում եք, ինչքան որ ձեր թևի բարձրությունն է, օրինակ ես այստեղ նշել եմ 10, սա 10 շարքի անում հելունով եւ իմ նշած եզրացույցում տվել Շանելի ուզորով, այսպես 10 շարքի անում, բայց դուք այս թվերին կարող եք չնայել, դուք բարձրանաք այնքան, ինչքան օրինակ կարող եք, դուք երկրորդ համարի շուղով եք գործում կամ երկրորդ համարի հելունով, ուզում եք շատ նուրբ, բարակ ինչ որ մի բան ստանաք, արդեն պետք է դուք սանտիմետրով չափեք ու ձեր գործած այդ 10-10-ի վրա կտորով չափում եք։ Ուրեմն սա առանձին դետալ, որպես բարձրանում եք մինչև ուսը, հետո ստեղից եք սկսում, սա թելեկտրում վերջացնում եք, այստեղից սկսում եք, գործում եք մինչև այստեղ, պտտվում եք նորից այսպես, ուրեմն ձեզ մոտ պետք է լինի, նման քառակուսի, հա, գործեցի քառակուսին, հետո այստեղից ուրեմն պետք է լինի այսենց կտորներ, ես իմ քիչ հեռու եմ նկարում, բայց ինքը պետք է դա այստեղ կպած լինի, այսպես 3 դետալ եք գործում առանձին, սա 1 2 3, դետալը գործելուց հետո արդեն որ վերջացնում եք, սա հասնում եք այստեղ, այստեղից գործելուց գալիս եք, կպնում եք սրան, այստեղ գործելուց գալիս եք, այստեղ կպնում եք սրան, հետո գործում եք, նույնիսկ կպնում եք սրան, այսպես ու այսպես արդեն գործում եք, սա արդեն գործում եք վառատնիկը, եթե ուզում եք վառատնիկը ասենք, ես կան, հա, 4-5 սանտիմ, բարձրանում եք 4-5 սանտիմ, ընթացքում կարող եք նաև հագնել, ուղել կամ եթե հաճախորդի համար եք գործում, պարտադիր թող գա մի հատ ինքն նայի, մինչև կպցնելը, հա, մինչև սա իրար կպցնելը, թևատակերը պարտադիր մի հատ թող գա պրիմերկայի, անպայման չափեք թևատակերը, թող հաստատի ինքը, որ ամեն ինչ նորմալ է, իր ուզածն է, նոր հետո սկսեք ամրացնել, ամրացնելուց հետո արդեն որոշում եք վառատնիկի չափսը, օրինակ սա 15 շարք է գործված, այսինքն դա հելունով, մեծ հելունով, հա, արդեն նայում եք դուք ձեզ քանի սանտիմը պետք կարող եք հենց այսքան, այսքան որ գիծը գծված է, կարող եք հենց այսպես անել, ինքը արդեն սա է ստանալու, եթե չեք ուզում ինչ-որ դժվարությունների միջով անցնեք, հատուկ ինչ-որ թեքեք այս հատվածը, որ սենց վառատնիկ ստանաք, հա, այս ոնց են անում, այս վառատնիկը սենց վառատնիկ որ ստանաք, արդեն բավականին երկար բարակ աշխատանք եք տանելու, սա ցույց եմ տալիս ավելի հեշտ տարբերակը, ընդամենը ուղիղ գործում է, ուրիշ ոչինչ չեք անում, ուղիղ, հետո երբ որ արդեն սա ամրացնում եք իրար, այս եզրերով նայեք կլորը գործել եմ, սա արդեն այստեղ անցք է լինում, չէ՞ որ դուք առանձին գործել եք, հետո ամրացրել եք, այստեղ անցքեր են լինում,
Այս անցքով, այսպես կլորությամբ, հելունով, շուղով, կապ չունի, արդեն պետք է գործեք այստեղ կլոր շուղով։ Ամբողջ միասին գործում եք եւ ուղիղ ինչքան է ձեր թևի երկարությունը, 62-ը, վերջերս գործել էի 72 թև, դա չլսված թև է, չնայած բոյն էլ 2 մետր կլիներ, բայց այդքան երկար թև եմ գործել, եթե ուզում եք վերջում ռեզին կա, հա, եթե շուղով եք գործում, վերջում արդեն կարող եք այստեղ ուղիղ գործելուց հետո կամ ինչ-որ ուզոր գործելուց հետո այստեղ գործեք ռեզին կա թևի այս հատվածում մի փոքր ռեզին կա, ասենք 1 ուղիղ 1 թարս կամ 2 ուղիղ 2 թարս, բայց եթե գործում եք սա ասենք 4 համարի հել շուղով կամ 4 համարի հելունով ռեզինը, դա հելունով էլ կարող եք ռեզին գործել, ես այնտեղ գլխատներին ցույց եմ տվել, բայց ասեմ, եթե թեկուս հելունով եք գործում, կարող եք հետո փոխել շուղով գործել, ինչու, որովհետև ինչքան էլ որ հելունով գործեք ռեզինկա, ինքը այդքան ամուր ու այդքան ձիգ չի, կարող է ինչ որ ժամանակ հետո ինքը լոճվի, որտեվ ինքը ռեզինկան այդքան շատ ամուր չի, կարող եք փոխել, բայց մոտ 2 չափս ես կասեի, հա, 2 չափս փոքր շուղով կամ հելունով, որպեսզի սա ավելի նուրբ լինի ու ձիգ լինի, որ կարողանաք շատ սիրուն նստի ձեր թևի վրա, եթե չէ ուղիղ ուրեմն գալիս եք ուղիղ փակում, վերջ։ Եթե ինչ-որ ժակետի նման եք, հա, ուզում գործել, ժակետի նմանը սա էլ այստեղ էլ կարող եք ինչ-որ աննշան ռեզին կա անել, սա ինչ-որ հետաքրքիր թիթիզ բաներ լինի, կամ այստեղ ռեզին կա անեք, ես սա ասում եմ հենց ուղիղ գործվածքի համար, ուրեմն դա այդ շանելի գործվածքի համար է գրված 5 սպիտակ թել, 5 սև թել, այսինքն բավականին է, որտեվ շանելը ձեզ ցույց եմ տվել, մի թելն էլ հետ պարտադիր պետք է գործեք, արդեն իսկ շատ է լինում, այսպես նշել եմ հելուն, ու կարծում եմ հեշտ էր, բացատրեցի շատ ճիշտ, երևի ինչ-որ եթե չեք հասկացել, պարտադիր ինձ գրեք, նաև նոր ինստագրամյան էջ եմ բացել, ես կտեղադրեմ սիլկան, կարող եք հարցեր ուղել կամ ձեր գործերը անել, ես կտեղադրեմ ինձ մոտ, դեռ նոր է բացվեց, 1 նկար եմ տեղադրել, չնայած ժամանակ էլ չի լինում, որ զբաղվեմ, ուրեմն սա վերջ, եթե ցանկանում եք նման բան գործել, սովորել ինչպես են գործում, զնգզին գիկակ, բայց լավ չի զնգում, այդ փոքր երեխաները շատ են սիրում մատիկները այսպես մտցնեն մեջը ու խաղան, եթե ցանկանում եք սա գործել, սովորել, ինձ գրեք, ես մի քիչ շատ եմ այստեղ լցրել, գլուխը ծանր է լինում, բայց եթե ուզում եք սովորել, ինձ գրեք, ես պարտադիր կսովորեցնեմ, սպասում եմ ձողին, որպեսզի կարողանամ ձեզ ավելի նորմալ ցույց տալ, հիմա տեղադրում եմ այսպես մի կերպ, որ դիրք ունենա, որ ձեզ կարողանամ նկարել, հիմա ձողը որ կգա, արդեն ես շատ ուզորներ ցույց կտամ, այս տարի մեր քաղաքում շատ շոք է, ասեմ, որ անգամ ես, երբ որ գլխարկ եմ դնում մեկ-մեկ, որ քամի է լինում, նենց են նայում վրաս, ոնց որ այլ մոլորակային եմ ես, ոչ մեկ գլխարկ չի դնում, ոչ մեկ ձեռնոց չի դնում, այս տարի չեմ գործել բացարձակ, ոչ վաճառքի համար, 1 գլխարկ եմ գործել վաճառքի համար, դա էլ ուրիշ քաղաքից էին պատվիրել, այստեղ սայթեր կան, տեղադրում եմ, այդպես շատ չի երկարացնեմ վիդյոն, ես ձեզ համար մի օր անպայման կներկայացնեմ ինձ, իմ գործունեությունը, առանց ինքնակարեմ եւ կարը ինչպես եմ սկսել եւ գործել ինչպես եմ սկսել, միգուցե դուք էլ ավելի ոգևորվեք եւ ուզենաք, որ գործեք եւ վաճառեք, թեկուս եւ սա, կարծում եմ Հայաստանում չկա սա, ցանկության դեպքում ինձ անպայման գրեք, ես ցույց կտամ, այսքանը, եթե հավանեցիք, բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք հաջորդ տեսանյութերը, пока.